Ազգային ժողովի հատուկ նիստում հերթական անգամ քննարկում ենք Հայաստանի Հանրապետությունում արտակարգ դրությունը երկարաձգելու հարցը, որի մասին կառավարությունն այսօրվա նիստում ընդունել է համապատասխան որոշում։ Որոշման համաձայն արտակարգ դրությունը շարունակում է գործել Հայաստանի ողջ տարածքում մինչև սեպտեմբերի 11-ը ժամը 17:00։ Հուսով եմ, այսօր արտակարգ դրությունը երկարաձգվում է վերջին անգամ։ Միաժամանակ երկրում համաճարակաբանական ներկա վիճակով պայմանավորված արտակարգ դրության ռեժիմում տեղի են ունեցել մի շարք սահմանափակումների մեղմացումներ։ Դրանց ավելի մանրամասն կանդրադառնամ, սակայն նախ համառոտ անդրադառնամ կորոնավիրուսի հետ կապված ներկա իրավիճակին։ Այսօրվա դրությամբ հաստատված դեպքերի թիվը 40,794 է։ Առողջացել է 33,492 հոգի, փաստացի բուժում են ստանում 6,262 պացիենտ։ Ցավոք, այս ընթացքում ունենք կորոնավիրուսից մահվան 806 դեպքեր։ Օգոստոսի 12-ի դրությամբ փաստացի բուժում ստացողներից 258-ը գտնվում են ծանր վիճակում, 57-ը ծայրահեղ ծանր, թոքային օդափոխման սարքերին են միացված 20 պացիենտներ։ Փաստացի բուժում ստացող պացիենտների թիվը մեզ զգուշավոր լավատեսության հիմք է տալիս։ Այսօր երկրում համաճարակաբանական վիճակը գնահատում ենք միջինից դեպի թեթև ընթացող ծանրության, իսկ առողջապահական համակարգի տեսանկյունից իրավիճակը լիովին վերահսկելի է։ Բացարձակ թվերով օրական հաստատվող նոր դեպքերի թիվը դեռևս համարում ենք բարձր, միջինում շուրջ 100-ից 200 հոգի, բայց եթե նախկինում նոր դրական դեպքերը հասնում էին 24 ժամվա ընթացքում կատարված հետազոտությունների 25-ից 30%-ի, ապա ներկայումս այդ թիվը տատանվում է 10-ից 15%-ի միջակայքում։ Սա նշանակում է, որ վարակվածության դեպքերի հայտնաբերելիությունն էապես բարելավվել է։ Կարող ենք արձանագրել, որ համավարակի տարածման կանխարգելման նպատակով սահմանված կանոնների կիրառումը մինչ այժմ դրական արդյունքներ են ապահովել։ Այդ մասին են վկայում նաև տեսչական մարմինների կողմից իրականացվող մոնիթորինգի արդյունքները։ Վերջին 3 ամիսների առաջին տասնօրյակներում իրականացված ստուգումների մեջ արձանագրված խախտումների տեսակարար կշիռը կազմել է հունիսի առաջին տասնօրյակում 20%, հուլիսի առաջին տասնօրյակում 5%, իսկ արդեն օգոստոսի առաջին տասնօրյակում 3,9%։ Երկրում արտակարգ դրության իրավական ռեժիմի կիրառման համար հիմք հանդիսացող և հանրային առողջության համար նշանակալի ռիսկերը դեռևս չեզոքացված չեն։ Այո, մենք վերջին շրջանում դրական միտումներ ենք տեսնում, այնուամենայնիվ, ինչպես բազմաթիվ այլ երկրների փորձն է ցույց տալիս, նույնիսկ այնտեղ, որտեղ որ թվում էր, թե հաղթահարվել է կորոնավիրուսի մարտահրավերը, ընդամենը օրերի ընթացքում նոր բռնկումներ են տեղի ունենում և շատ պետություններ ստիպված են լինում վերադառնալ իրենց պայքարի զրոյական կետին։ Հետևապես, կրկին ավելորդ չի լինի ընդգծել, որ մենք բոլորս հանուն մեր ժողովրդի անվտանգության և առողջության պետք է առավել զգոն, կարգապահ և պատասխանատու լինենք։ Վերջին 2-3 շաբաթների ընթացքում դրսևորվող համաճարակային վիճակը հնարավորություն է տալիս արտակարգ դրության ռեժիմի շրջանակներում գործող սահմանափակումներն ու կարգավորումները որոշակիորեն վերանայել և հերթական մեղմացումները կիրառել։ Այս փուլում մեր մարտավարությունը խարսխվում է 2 առանցքային սկզբունքի վրա։ Առաջինը՝ սովորել ապրել նոր տիպի կորոնավիրուսի պայմաններում և հնարավորինս վերադառնալ բնականոն կենսագործունեությանը, և երկրորդը՝ նոր իրականության բերումով սանիտարահամաճարակային կանոններն ու նորմերը դարձնել վարքագծային կանոններ։ Այլ հավասար պայմաններում հենց վերջին սկզբունքի պահպանմամբ է պայմանավորված, թե որքան արագ և լիարժեք ենք կարողանում անցնել բնականոն կյանքին։ Այս փուլում նաև վերանայել ենք թեստավորման մարտավարությունը։
Եթե նախկինում այն իրականացվում է բարձր ռիսկի գոտում անձանց կլաստերներով եւ առավելապես պահանջարկի հիման վրա, ապա ներկայումս ընդլայնվել են ռիսկային խմբերի կլաստերները եւ առողջապահության նախարարությունը սելեկտիվ թեստավորում է իրականացնում այդ խմբերում։ Պահեստատունը հիմնվելով անցած ամիսների կուտակված փորձի եւ քաղված դասերի եւ գիտելիքի հիման վրա մշակել է համավարակի կառավարման պլան, որը ուղենիշային եւ խորհրդատվական դեր ունի կառավարման հետագա գործողությունների համար։ Կառավարման պլանի ողջ տրամաբանությունը այն է, որ պետք է սովորենք ապրել եւ աշխատել COVID-19-ի համավարակի պայմաններում եւ անվտանգության համակեցության կանոնների որդեգրմամբ հնարավորինս չեզոքացնենք համավարակի հետագա բռնկումները կամ այսպես կոչված երկրորդ ալիքի ինտենսիվությունը։ Կառավարման պլանով տրվել է համաճարակային ռիսկի համապարփակ գնահատման մեթոդաբանություն, ներառելով եւ առողջապահական ռիսկի եւ ոլորտների սոցիալ-տնտեսական նշանակալիության բաղադրիչները։ Համաճարակային ռիսկի գնահատման արդյունքները հիմք են հանդիսացել առանձին ոլորտների կառավարման պլանների մշակման համար, ներառելով սցենարային լուծումներ համաճարակային տարբեր իրավիճակների դեպքում պետության կողմից ձեռնարկվող քայլերի եւ սահմանափակումների շուրջ։ Համավարակի կառավարման գործողությունները քաղաքացիների եւ բիզնեսի համար առավել կանխատեսելի եւ ընկալելի դարձնելու նպատակով առաջիկայում կհրապարակենք նաև ռիսկերի գնահատման ուղեցույցն ու ոլորտային պլանները։ Շատ կարևոր է, որ տնտեսվարողները կարողանան ավելի պատրաստված լինել եւ ադապտացվել իրավիճակի փոփոխություններին, ինչպես նաև հենց իրենք ձեռնարկեն վարակի տարածման ռիսկերը նվազեցնելու անհրաժեշտ գործողությունները, ապահովելով բիզնեսի կայունությունն ու անվտանգ աշխատանքային միջավայրը։ Հարգելի գործընկերներ, արտակարգ դրության որոշման մեջ մի շարք փոփոխություններ են կատարվել, որոնց անհրաժեշտ եմ համարում անդրադառնալ։ Առաջինը, այսուհետ թույլատրվում է հավաքների եւ գործադուլների կազմակերպումը, անցկացումը եւ դրանց մասնակցելը սահմանված կարգով դիմակ կրելու եւ միմյանցից նվազագույնը 1.5 մետր հեռավորություն պահպանելու պայմանով։ Ուզում եմ հատուկ շեշտել, որ որևէ քանակային կամ ժամային այլ սահմանափակումներ այս առումով նախատեսված չեն։ Երկրորդ, հստակեցումներ են արվել միջոցառումների հետ կապված։ Սահմանվել է, որ թույլատրվում է ընտանեկան արարողությունների եւ ժամանցային բնույթի միջոցառումների կազմակերպումը, անցկացումը եւ դրանց մասնակցությունը Պարետի կողմից սահմանված կարգով, պայմաններով եւ կանոնների պահպանմամբ։ Մասնակցության սահմանափակում է կիրառվել ոչ ավելի քան 40 հոգու նախկինում գործող 5 հոգու փոխարեն։ Այս կարգավորման իմաստով ընտանեկան արարողություններ են համարվում տոնական եւ հիշատակի արարողությունները, ներառյալ տարեդարձի, հարսանյաց, նշանադրության, հոգեհանգստի, հուղարկավորության արարողությունները։ Ժամանցային բնույթի միջոցառումների մասով հստակեցում է մտցվել եւ այս դրույթի կարգավորման շրջանակից դուրս են բերվել տնտեսական գործունեություն համարվող թատերահամերգային եւ այլ մշակութային միջոցառումները, որոնց մասով կարգավորումներն ու կանոնները սահմանվելու են Պարետի որոշումներով, որոնք որ տեղի կունենան գալիք օրերին։ Հանվել է օդային ճանապարհով օտարերկրյա քաղաքացիների մուտքի արգելքը, բայց ցամաքային սահմանով սահմանափակումը շարունակում է գործել։ Միաժամանակ օտարերկրյա քաղաքացիների համար ժամանակավորապես հանվել է սահմանային անցման կետերում մուտքի վիզա ստանալու հնարավորությունը եւ նրանք Հայաստան կարող են ժամանել միայն արտերկրում մեր դիվանագիտական ներկայացուցչություններում կամ հյուպատոսական հիմնարկներում տրված վիզայի կամ էլեկտրոնային մուտքի վիզայի հիման վրա։ Այս կարգավորմամբ նպատակ է դրվել բարձրացնել անձանց ներհոսքի կառավարելիությունն ու կանխատեսելիությունը, քանի որ հասկանում ենք, որ ընդհանրապես որևէ օտարերկրյա քաղաքացիների համար հավելյալ համաճարակային սահմանափակումներ մուտքի առումով չեն լինելու։ Չորրորդ, փոփոխություններ են կատարվել նաև արտերկրից ժամանող անձանց ինքնամեկուսացման ընթացակարգերում եւ այսուհետ Հայաստանի Հանրապետության տարածք մուտք գործող անձը, եթե ախտանշաններ առկա չեն
եւ նա չի հոսպիտալացվել, կարող է իր ընտրությամբ կամ ինքնամեկուսանալ 14 օրյա ժամկետում, կամ էլ ինքնամեկուսացման ընթացքում անցնել ՊՇՌ հետազոտություն եւ թեստի բացասական պատասխան ստանալու դեպքում դուրս գալ ինքնամեկուսացումից։ 5. Մինչ այս պահը հնարավորություն էր նախատեսված անհրաժեշտության դեպքում սահմանափակելու որոշակի բժշկական նշանակության ապրանքների եւ դեղորայքի արտահանումը Հայաստանի Հանրապետությունից դուրս։ Քանի որ այս պահին նման սահմանափակումների անհրաժեշտությունը բացակայում է, այս կետը հանվել է։ Անդրադառնամ նաեւ այլ փոփոխություններին, որոնք այս շաբաթվա ընթացքում արդեն կամրագրվեն Պարետի համապատասխան որոշումներով։ Սեպտեմբերի 15-ից արկա ուսուցմամբ դասերը կվերսկսվեն հանրակրթական դպրոցներում, նախնական եւ միջին մասնագիտական հաստատություններում, երաժշտական, արվեստի, գեղարվեստի դպրոցներում, սանիտարահիգիենիկ կանոնների պահպանմամբ։ Բուհերի եւ մի շարք այլ ուսումնական հաստատությունների մասով որոշումները կկայացվեն հաջորդ շաբաթվա ընթացքում, որոնք նաեւ հաշվի կառնեն բուհերի հետ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության կողմից իրականացվող խորհրդակցությունների արդյունքները։ Պարետատունը Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության հետ մշակում է այս փուլում կրթության ոլորտի գործունեության մանրամասն կանոնները, որոնք կհրապարակվեն առաջիկա օրերին։ Գրադարանները եւ թանգարանները նույնպես վերաբացվում են։ Առաջիկա օրերին կհրապարակվեն մանրամասն ուղեցույցներ գրադարանների եւ թանգարանների վերաբացման դեպքում գործող կանոնների մասով։ Ինչ վերաբերում է թատերահամերգային եւ մշակութային միջոցառումներին, ապա նախատեսվում է այս փուլում դրանց բացօթյա գործունեությունը։ Ներկայումս վերջնականացվում են նաեւ այս մասով կանոնները։ Նշածս ոլորտների սահմանափակումների մեղմումը ոչ միայն պայմանավորված է կորոնավիրուսի հետ ապրելու տրամաբանությամբ, այլև այն համոզմամբ եւ կարծում եմ կհամաձայնեք ինձ հետ, որ մշակույթն ու արվեստը թերևս կօգնեն մի փոքր ավելի հեշտ հաղթահարել կորոնավիրուսով պայմանավորված սոցիալ-հոգեբանական կուտակված լարվածությունը։ Այս փոփոխություններն ըստ էության կարող են ընդգրկել նաեւ անհատ կատարողների մասով մեղմացումները։ Խոսքս վերաբերում է օրինակ ռեստորանային եւ միջոցառումային ասպարեզում երգիչ երգչուհիներին, երաժիշտներին եւ այլ գործիչներին, որոնց հնարավորություն կտրվի բացառապես բացօթյա հատվածներում եւ սահմանված կանոնների պահպանմամբ կազմակերպել միջոցառումների շրջանակներում գործունեությունը։ Ոլորտում իրականացվող քայլերի տրամաբանությունն անմիջականորեն կապված է օտարերկրյա քաղաքացիների մուտքի արգելքի վերացմամբ, ինչի արդյունքում ակնկալվում է նաև որոշակի ուղևորահոսքի ավելացում։ Անկախ նրանից կանոնավոր ուղևորափոխադրումները կվերսկսվեն, թե կշարունակվի չարտերային չվերթների կազմակերպման տրամաբանությունը, նախատեսվում է սահմանել ժամանող ուղևորահոսքի որոշակի առավելագույն սահմանաչափ։ Այս պահին քաղաքացիական ավիացիայի կոմիտեի կողմից տարբեր ավիաընկերությունների հետ քննարկումներ են իրականացվում ավելացման հնարավոր ծավալները եւ հասկանալու, որից հետո կկայացվի օրական ուղևորահոսքի առավելագույն սահմանաչափի վերաբերյալ որոշումը։ Գործող սահմանափակումների պայմաններում օգոստոսի առաջին 10 օրերի ընթացքում Զվարթնոց օդանավակայանով Հայաստանի Հանրապետություն են ժամանել շուրջ 4500 ուղևոր, այսինքն օրական ուղևորահոսքի միջին թիվն այս պահին կազմել է 450 ուղևոր։ Գյումրիի Շիրակ օդանավակայանում նույն ժամանակահատվածում ժամանող ուղևորների քանակը կազմել է շուրջ 500 հոգի իրականացված 3 թռիչքներով։ Նշեմ նաև, որ զուգահեռաբար մշակվում են կանոններ օդանավակայաններում ուղևորների մեկնման եւ ժամանման կազմակերպման, ինչպես նաև օդանավի մեջ թռիչքի ողջ ընթացքում անվտանգության եւ սանիտարահամաճարակային կանոնների պահպանման վերաբերյալ։ Ինչ վերաբերում է այլ երկրներ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մուտք գործելու հնարավորությանը, այդ թվում զբոսաշրջային նպատակներով, ապա նման հնարավորության սահմանումը կոնկրետ պետության իրավական կարգավորումների դաշտում է։
եւ որպես կանոն պայմանավորված է այլ պետություններում վարակի տարածման դինամիկայով եւ տիրող համաճարակաբանական վիճակով։ Միևնույն ժամանակ նաև ցանկանում եմ հորդորել, որ մեր քաղաքացիներն իրենց հանգիստը անցկացնեն Հայաստանում, որովհետև վստահ եմ, որ զբոսաշրջության բազմազան հնարավորությունները թույլ կտան մեր հայրենակիցներին իրենց հանգիստը նույնքան լիարժեք անցկացնել այստեղ, պահպանելով սանիտարահամաճարակային կանոնները եւ անվտանգության այլ սահմանափակումները։ Սա նաև կխթանի ներքին զբոսաշրջությունը եւ կնպաստի տուրիստական բիզնեսի ակտիվացմանը, որը ինչպես ողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում լուրջ կորուստներ է ունեցել։ Վերջում նշեմ, որ որոշակի փոփոխություններ են կատարվելու նաև գործող սանիտարահամաճարակային կանոնների մասով։ Մասնավորապես հանվելու է անձնական ավտոմեքենաներում դիմակ կրելու պարտադիր պահանջը, սակայն պահպանվելու են հանրային տրանսպորտում եւ տաքսիներում դիմակների կրման կանոնը։ Վերանայվելու են բացօթյա որոշ հանրային տարածքներում դիմակ կրելու կանոնը, օրինակ բնության գրկում, անտառում եւ այլ նմանատիպ վայրերում եւ շուտով նաեւ այս որոշումը նույնպես կհրապարակվի։ Վերանայվելու է հանրային սննդի ոլորտում յուրաքանչյուր սեղանի մոտ թույլատրվող անձանց քանակը։ Ամփոփելով ելույթս պետք է հույս հայտնեմ, որ սահմանված կանոնների պահպանման եւ պատասխանատու վարքագիծ դրսևորելու շնորհիվ հնարավոր կլինի առաջիկայում ել ավելի կայունացնել իրավիճակը եւ նվազեցնել վարակի տարածումը, ինչը թույլ կտա ապահովել բավարար հիմքեր արտակարգ դրության ռեժիմի հերթական երկարաձգումից խուսափելու համար եւ վերադառնալու համար մեր բնականոն կյանքին։ Շնորհակալություն։